Azat Şuşa'da. Օկուպացված Շուշիում İlham Aliyev-ը հավաքել է աշխարհի տարբեր կողմերում ապրող ադրբեջանցիների, թափահարում է մատն ու բռունցքը եւ անում վերջնագիր հայտարարություններ ուղղված Հայաստանին։ Իր առաջարկած 5 կետով խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքային խումբը կսկսի բանակցել շուտով։ Այդ բանակցությունները պահանջում է երկար չձգել։ Eğer bundan imtina etseler, onda biz de Ermenistan'ın... Եթե Հայաստանը հրաժարվի ստորագրել խաղաղության պայմանագիրը, մենք կհրաժարվենք ճանաչել նրանց տարածքային ամբողջականությունը և պաշտոնապես կհայտարարենք դրա մասին։ Հաշվի առնելով պատերազմի հետևանքները, հայկական կողմը պետք է շատ լավ հասկանա, թե ինչի կբերի այդ քայլը։ Ադրբեջանի նախագահը այսպես փաստացի ցույց է տալիս, որ խաղաղության պայմանագրի շուրջ խոսակցությունները ուժի սպառնալիքի պայմաններում են եւ բացահայտում է նաեւ չշտապելու իր պատճառը, քանի դեռ հայկական բանակը չի վերականգնել պաշտպանունակությունը։ Ալիևը սկսում է ադրբեջանցիներին պատմել Սյունիքի եւ Երևանի մասին, ճիշտ ինչպես պատերազմից առաջ անում էր Արցախի մասին, կեղծելով պատմությունը։ Սովետ հակիմյատի տերեֆինն Զանգեզուրը Ադրբեջանն կոպարը։ Զանգեզուրը փոկել են Ադրբեջանից եւ տվել Հայաստանին խորհրդային իշխանությունները, դրանից առաջ Երևանը տվեցին Հայաստանին, հետո Ադրբեջանի տարածքում միանգամայն անհիմն կերպով ստեղծեցին արհեստական միավոր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Ադրբեջանը պատերազմում էր ոչ միայն Հայաստանի, աշխարհի հայերի, այլև հայերի հովանավորների դեմ, դժգոհում է Ալիևը եւ իր մեծ երևակայությունը ցուցադրելով Պարծենում, թե Ադրբեջանը հաղթել է միայնակ, որովհետեւ Ադրբեջանի երիտասարդ սերունդը դաստիարակվել էր հայերին ատելու ոգով։ Düşmene nifret ruhunda. Այսպիսի անսպասելի անկեղծությունից հետո սկսում է պատմել, որ 30 տարի միջնորդները բանակցությունները տանում էին ոչ թե Արցախը Ադրբեջանին տալու, այլ Ադրբեջանին կատարված փաստի հետ հաշտեցնելու հունով։ 30 տարի ձգված բանակցությունները միայն մեկ նպատակ ունեին՝ հայերի օկուպացիան դարձնել մշտական, կոչել Հայաստանի օկուպացիոն քաղաքականությունը եւ ստիպել մեզ հաշտվել ստեղծված դառը իրականության հետ։ Bizi bu acı vaziyetle barıştırmak məqsədi güdürdü. Ալիևը չի հասկանում, թե ինչու է Հայաստանը դեռ խոսում Մինսկի խմբի մասին, ասում է. Մինսկի խումբը հիմա չէ, որ կատվածահար է լինում, դա տեղի է ունեցել 3 տարի առաջ, 2019-ին։ 2019-ի իլդա 2019 թվականին Հայաստանի ղեկավարությունը սկսեց բոլորովին այլ դիրքորոշում որդեգրել։ Հայաստանի ղեկավարության հնչեցրած անհետեցությունը գործնականում վերջ դրեց բանակցային գործընթացին։ Արցախը Հայաստան է եւ վերջ, ասելը վերջ դրեց բանակցային գործընթացին։ Եվ Մինսկի խումբը, որն այդ հայտարարությունից հետո հանդիպեց ինձ, շատ անորոշ վիճակում էր, որովհետեւ այդ հայտարարությունից հետո բանակցություններ վարելն անիմաստ էր դարձել։ Մեկ ժամ ձգված իր ելույթում Ադրբեջանի նախագահը հանձնարարություններ է տվել աշխարհի տարբեր երկրներից եկած ադրբեջանցիներին վերադառնալ եւ տարածել պատմության ադրբեջանական վարկածը։ Բացեի բաց սովորեցնում է պետք է բոլորին համոզել, թե հայերը քոչվոր են եւ Արցախում ու Սյունիքում հայտնվել են 19-20-րդ դարերում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։